Մեծ Բրիտանիայում ցույցեր են պահանջում են կանգնեցնել երկրի վարչապետին, որը կարևոր որոշում ներկայացնելուց առաջ կասեցրել է պարլամենտի աշխատանքը։ Հանդիմության առաջնորդը հազանգում է, վտանգված են պարլամենտական երկրի հիմքերը։ Suspending parliament is not acceptable. Պարլամենտի կասեցումը անընդունելի է, վարչապետի արածը մեր ժողովրդավարության վրա յուրատեսակ ավազակային հարձակում ու կողոպուտ է, նպատակն էլ անգործարք Brexit-ն է։ Անգործարք Brexit-ը հենց այն էր, ինչին գնում էր նորընտիր վարչապետը, նա սպառնացել է Եվրամիությանը, չի լինի նոր բանակցություն, համաձայնեցված 43 միլիարդ եվրոն իրենք չեն մուծի, Բրյուսելն արդեն տագնապել է։ Բոլոր հանձնառությունները, որոնք ստանձնել են Եվրամիության 28 երկրները պետք է հարգվեն, և սա հատկապես վերաբերում է անգործարք Brexit-ի դեպքում Մեծ Բրիտանիայի պարտավորություններին։ Շոտլանդիայում էլ հասունանում է անկախության նոր, բայց այս դեպքում արդեն երաշխավորված դրական արդյունքով հանրաքվեն, այստեղ դեմ են Brexit-ին ընդհանրապես, առանց գործարքի հատկապես, քանի որ անորոշությունը տնտեսական մեծ աղետ է խոստանում։ Shutting down parliament in order to force through Parliament-ի տապալումը անգործարք Brexit իրագործելու համար, որին դեմ են parliament-ի անդամները, ժողովրդավարություն չէ, սա բռնապետություն է։ Եթե պատգամավորները եկող շաբաթ չմիավորվեն Boris Johnson-ին կանգնեցնելու համար, այսօրը պատմության մեջ կմնա որպես բրիտանական ժողովրդավարության մահվան օր։ Boris Johnson-ին կանգնեցնելու համար ստորագրահավաք է ընթանում, միացել է 1 միլիոն մարդ, բայց սա դժվար որևէ բան փոխի։ Brexit-ը տեղի կունենա հոկտեմբերի 31-ին։ Դավիթ Սարգսյան, Ռամլերատուական։